Պարոն Փաշինյան, ես այս անգամ իմ հարցի իրավունքը զիջել եմ կառավարության դիմաց զոհված զինծառայողների ծնողներին, նրանք քննարկել են եւ ընդհանուր երկու հարց են ձեզ առել։ Ներողություն եմ խնդրում, զիջելու կարիք չկար, կարող եք իրենց հարցնել տալ ձերն էլ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հիմա իրենց հարցը։ Երկու հարց ունենք Նիկոլ Փաշինյանին։ Առաջը վերաբերում է այս պահին կալանավորված Գայանե Հակոբյանին։ Ինչ եք զգում, երբ հրահանգում էի կալանավորել մորը, որի զավակը զոհվեց ձեր ապիկար և դավաճանական քաղաքականության արդյունքում, և որը ի տարերություն ձեր որդի Աշոտիկի այսօր հանգիստ քաղաքում շրջելու փոխարեն ննջում է Եռավելուրում։ Եվ երկրորդ հարցը. Ժամանակին հայտարարեցիք, որ Արցախը Հայաստան է ու վերջ։ Ձեր իշխանությունը մեր որդիներին զորակոչեց բանակ, իր տարավ ձեր նշած Հայաստան Արցախը պաշտպանելու։ 44 օրյա պատերազմի օրերին մեր տները զոհվեցին այդ նույն Արցախ Հայաստանը պաշտպանելիս։ Այժմ դուք դեմքի նույն հպարտ արտահայտությամբ հայտարարում եք, որ Արցախը Ադրբեջան է։ Պարզապես նախկիններն էին մեզ խաբել, չէին ասում այդ մասին։ Եթե Արցախը Ադրբեջան էր, ինչու՞ մեր որդիներին տարակ և սպանեցիք Ադրբեջանում։ Դուք տարակ և ոչ թե նախկիները։ Ես վերջին հատվածին անդրադառնամ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Լեռնային Ղարաբաղի հարաբերությունների վերաբերյալ ես ոչ մի որոշում, այլ որոշում չեմ կայացրել։ Բոլոր որոշումները կայացված են եղել շատ ավելի վաղուց, և իմ որդին, որպես կամավոր, ծառայել է նաև Լեռնային Ղարաբաղում։ Եվ մնացած մասերով ես հարցերին արդեն ի պատասխան լրագրողների հարցերի պատասխանեցի։